Պարոն Կարապետյան, ինչ մտքերով կատարեցիք ընտրությունը, հանուն ինչպիսի Հայաստանի։ Հանուն մեծ փոփոխության մեր երկրում ու վերակառուցվող Հայաստանի, Հայաստանի, որտեղ հայերը հիմնականում զբաղված են իրենց երկիրը վերակառուցելու եւ ոչ թե իրար վատություն անելու, իրար հետ կռվելու, հակադրվելու։ Վերակառուցենք, վերջապես թոթափենք մեր վրայից այս հակադրությունների ընդհանուր ֆոնը եւ սկսենք մեր երկիրը սարքենք լուրջ զարգացող ակտիվ երկիր, ոչ թե հակադրություններով մեզ զբաղացնենք, բոլորս իրար կյանքը դժվարացնենք։ Նաեւ այնպիսի ուժեղ երկիր, որ մենք վաղը մյուս օրը, մյուս սերունդները էլ ավելի ուժեղացնեն եւ ոչ թե նույն խնդրի առաջ կանգնեն։ Այսինքն, այս դասարանը փոխենք դրա համար։ Ու նաեւ ուզում եմ դիմեմ մեր բոլոր հայրենակիցներին։ Շուտ այսօր խնդրում եմ բոլորին 10 րոպե էր ընդամենը։ Գնացեք ընտրության, գնացեք ընտրության, 10 րոպե։ Արագ եկանք, անձնագիրը վերցնում ես, գալիս ես, ինչքան հնարավոր է շուտ, օրվա վերջ մի թողեք, որ հանկարծ ինչ որ բան չուշանաք, գնացեք ընտրության, բերեք մեծ փոփոխություն մեր բոլոր հայրենակիցներին։